Աստվածակուր, գեղեցիկ, խոսուն, ամենաուժեղը։ Էս ի՞նչ տեքստ է։ Հա, ուրեմն սկսվեց։ Նորից սկսեցին կարևոր գործով զբաղվելու փոխարեն երկար բարակ տեքստեր ասել ու իմ մտածած տեքստերը խառնել։ Ախր այդ լոլոներով ոչ երջանկանում եմ, ոչ ուժեղանում, ոչ շարք կյանքս է երկարում։ Մի քիչ գործ արեք, գործ։ Գործ անելու ու գործի գնալու կոչ ներկայացուցիչներս արդեն լսել էին։ Շեֆը հոնքերը գիտել ու ասել էր, որ վերջ, փախնել չկա, թե չէ արդեն էլ սիրուն չէ։ Շեֆը ուրիշ բաներ էր պատմել, ասել էր, որ իմ գլխավոր օրենքը պետք է փոխվի, ինքը հետ կանգնողը չէ, աթոռը պետք է պահվի, թե չէ ես ինչ եմ մտածում, այդ արդեն իրեն չի հետաքրքրում։ Այս վերջինի մասին խոսել էր նաև առյուզների արքան։ Ասում է, ինքը դեռ բան չի ասում, մինչև աչքը չտեսնի, չի խոսի։ Խոսելուց առաջ էլ հանդիպել էր հին թարսվողին, նստել, ահագին ասել խոսել էին, բայց թե դրանից ինձ հայտնի չէ։ Մենակ ասացին, որ ինձ հավաքելու են հրապարակում, որ երևի վերջապես մի բան ասեն, կամ էլ չասեն։ Այս աշունը ինձ շոգ համ պատուանելի բացեք։ Իսկ իմ փոքրիկ մասնիկներին որոշել են իմ ու հայրենիքի մասին դասեր տալ։ Ասում են, պիտի մանկուց սովորեմ հայրենիքը սիրել, որ մեծանամ, ավելի ուժեղ դառնամ։ Դե հա, երևի փորձում են իրենց մանկության սխալներ ուղղեն, բայց ավելի լավ է ձեզնից սկսեք։ Մի քիչ, որ ինձ ու հայրենիքը սիրեք, դաստալու կարիք երևի էլ չի լինի։ Լավ, եթե նույնիսկ լինի էլ, ինձ դաստավողները հաստատ դուք չեք։ Իսկ ամբողջ կյանքս ազատության ու անկախության մասին խոսող էլի հրապարակ է իջել։ Ասում է, որ Բաղրամյանում ուրիշ մարդ պիտի լինի, դրա համար էլ ինքը շատ հատուկ ձևով է պայքարում, օրը մի ժամ սոված կմնա։ Բայց ախր, որ այդպես լիներ, հիմա Բաղրամյանում շաբաթը մեկ նոր մարդ պիտի նստեր, ես 20 տարի է սոված եմ, ժամերով, օրերով, շաբաթներով, ուրիշ բան մտածեք։ Իմ ուժեղ մասնիկը պատիվս ինչպես միշտ բարձր պահեց, այս անգամ ամենաբարձրը, ոսկով, այսպես է պետք ինձ հայրենիք սիրել սովորեցնել։